այ քե՞րը անգրում եմ դեմը ասեք ոնց ռուսական ռեժիմին չհատենք ոնց դրանց չայողենք Շնաձայն հանգամանքին Ռուսաստանի ապրող հայրերը բավականին տեղակացված են որ այնտեղ մաթը ապրում են ինչպես դրուկ Մարտ Ռուսաստանում ազատ ճիեր թղաշարժի եւ խոսքի մեջ այնուամենայնիվ բնապետական Ռուսաստանի Եկատերինբուրգ քաղաքում ապրող մի շարք հայր հանուն Արցախի ժողովրդի դրան շուրջ առաջացած հումանիտար ճգնաժամի որոշեն քաղաքացիերը կնացնել Եկատերինբուրգ քաղաքում հայկական իղը ցուցարածком բացարձակ ոչ մի ռուսական մեղադրանք կամ պահանջ բացառայնելու բարձրացած գեղեցիկ ակտիվացակազմակերպելու նպատակով ինչ Ութ տարի փաշտակամ ոստիկանները հալմիչապես բերման են ենթարկել երեխաներին նրանցից մի քանեսին 5 գորով ձերփակալել եւ տեղափոխել են խոց։ Էլաստրաց գիտի։ Նոր հոդվածներ կդնեն թե ինգորից ազատ կարծակեն, ցայլ Ռուսաստանը դրություն։ Արդեն 46 օր է ռուսական խոհապահները ադրբեջանցիների դամատը փակել են լաչինի միջանցքը եւ առնվազը իմ հետևորդները նկատած կլինեն։ Բայց արза զոչ չեմ արել ռուսաստանն ապրող մեր հայանացիներին եւ չեմ մեղադրել որ նրանք լուր են որ ներքի հակառակ ամնի հայրի եվրոպայի հայրի դուրս են գալիս փողից եւ ոչ մի ակտիա չեն անում քազինքս լավ գիտեմ եւ վաստում ես ռուսաստանում առնչվեն մռնապետական ռեժիմի այդ գործողությանը որ մաթա ռուսաստանում արժեք չունի ազատ չէ եւ մաթա ռուսաստանի իշխանության համար համարվում է որպես դրոգ ռուսաստանի մեր ազնիվ հայրենակիցերին ախտում եմ ուժի վանդություն ցստահեմ որ մի օր բոլորը տուն կվերադառնাক եւ կազատվեն ռուսական գալվացքից Մենք պետք է հունվարի 28-ին կրկին դառնենք մեզ հպարտություն ապարգևող տոն։ Արման Թաթոյան։ Հայաստանի Հանրապետության նախին ՄԻՊ Արման Թաթոյանը գրում է. Մենք պետք է կանգնենք մեր ազինվորի սպայի կողքին։ Այսօր ավելի ամուր եւ հաստատակամ, քան երբևէ։ Նրանք իրենց կյանքի եւ առողջության հաշվին ապշպանում են մեր անկախությունը եւ ավտանգությունը եւ արժանի են հարգանքի եւ քոնարման։ Բանակը մեր պետականության ամենաարժեքավոր զերբերուններից է։ Այն անցել է կայսման પરાվոր ճանապար։ Ցավոք հիմա անցնում է ցանը բորցյունների միջոցով, բայց վստահ ենք, որ նշмарվելու են հաղթահարման ուղիները։ Այսօրը եւս մեկ առիթ է, որ մենք մեր երախտագի խոսքը ուղենք բոլոր նրանց, որոնց հարազատները իրենց կյանքի գնով պաշտպանել են մեր հայրենիքը եւ մեր երեխաների ապագան։ Ինչպես նաեւ առողջություն մաղթենք Բոլոր վիրավոր զինծառայողներին մենք պետք է ստեղծենք այնպիսի պետություն, որտեղ նման սխրանքների եւ անզնազողությունների կարիք չի լինի, իսկ հարգ եղած ձեփքում հլինենք լիովին պատրաստ։ Մենք պետք է հունվարի 28-ը կրկին դարձնենք մեզ հպարտություն պարգեւող տուն։ Իրավունքի եւ արթարության կենտրոն Թաթհոյան հիմնադրամը շնորհավորում է բոլորին հայոց բանակի օրվա արդիվ։ Շնորհավոր տոնը հայոց բանակ։ 2020-ի պատուտքը դավադիր էր Սեյրան Օհանյան Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար ԱԺ աջակամար որ Սեյրան Օհանյանը գրել է տոնը շնորհավոր հայկական բանակ հավերժ խոնարհումս այն զերումներին ովքեր Արցախյան առաջին հերոսամարտից ինչև այսօր իրենց մակառումի առողջության կյանքի գնով կրվել են Փարահե խաղթանակները նրանց փարփ ու պատիվ 2020-ի պարտությունը դավաдир էր մեզ հարվածեցին նաև ទីկունքից բայց միանշանակ է եւ այն որ արխիվում հաղթանակներ դեռ լինելու են ես վստահ եմ հայկական բանակը ամենաառաջինն է ուղղելու իր վիրավոր մեճքը եւ ամուր կանգնելու է սեփական հողի սահմանի վրա հայկական բանակը վերականգնելու է իր երբեմնի ուժ ու հեղինակությունը եւ նորից անվտանգության երաշխավոր ապստան է դառնալու վիրավոր արցախի Հայաստանի համար, բայց դա միայն բանակի խնդիրը չէ, այլ մեզանից յուրական ջուրի ողջ ժողովրդի։ Բանակը պաշտանել է մեզ, եւ ծանրագույն պայմաններում այսօր էլ մեր պաշտпанն է։ Ամուրդիկունք վահան դառնանք նրա համար։ Նիկոլ Փաշինյանի շնորհավորական ուղերձը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կազմավորման 31-րդ տարեդարձի առիթով Վարչապետ Նիկոլ Փաշինյանի ճնորավորական ուղերձը զինված ուժերի կազմավորման 31-րդ տարեդարձի առիթով։ Սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, հայկական բանակի զինծառայողներ, պայեստազորայիններ, գեներալներ, սպաներ, ժամկետային եւ պայմանագրային զինծառայողներ։ Այսօր մենք նշում ենք բանակի կազմավորման 31-րդ տարեդարձը եւ առաջին հերթին ոգեոքոճում ենք մեր այն նահատակների հիշատակը, ովքեր իրենց կյանքն են տվել հանուն հայրենիքի։ Բոլոր դժվարությունlerin հանդիման հենց նրանք են մեզ ոգեշնչում եւ լիցքավորում գիտակցությամբ, որ հանուն պետականության, հանուն ինքնիշխանության, անկախության եւ անվտանգության մեր պայքարը չի կարող զախողվել, եթե կա նվիրում, եթե կա հավատ։ Այսօր հազարավոր նվիրյալներ ծառայելով հայկական բանակում ծառայում են Հայաստանի Հանրապետությանը անկախությանը, ինքնիշխանությանը, պետականությանը եւ մենք ամեն ինչ պետք է անենք, որ նրանց ծառայության վորակը փոխվի, փոխվի նրանց մատուցած ծառայության վորակը, փոխվի նրանց մատուցվող ծառայության վորակը։ Սա է պատճառը, որ կառավարությունը լայնածավալ բարեփոխումներ ձեռնարկել բանակում, որոնց նպատակը յուրաքանչյուր զինվորի, յուրաքանչյուր սպայի ավելի կարող եւ պրոֆեսիոնալ միևնույն ժամանակ ավելի բարեկեցիկ դառնալն է։ Այդ բaléփոխումների հիմքում զինվորական կրթության բaléփոխումներն են, որոնք նույնպես գտնվում են իրագործման փուլում։ Ներկայումս ձեռնարկում ենք նաև սպայական ավագ դեպրոզի հիմնումը, որը մեր ապագերազմի պետի լինի ժամանակակից լավագույն ճապանիշներին համապատասխանող կրթող ճախ, եւ սպայական նոր դասի ձևավորման darkness պետի դառնա։ Արաջիկայում պլանավորում ենք բոլորովին նոր Կանանց կամավոր ժամգետային զինծառայության ինստիտուտը ներդնել Հայաստանի Հանրապետությունում։ Ընթացքի մեջ է Եռամսյա վարժական հավակները 1 ամսյա կամ 25 օրյա վարժական հավակներով փոխարինելու գործընթացը, որով հետև պայստազորի մարտունակությունը կարևոր է նույնքան, որքան կան կանոնավոր զինծառայության մեջ գտնվողներին։ Միջոցներ են ձեռնարկում՝ մեր բանակը ժամանակակից զարազինությամբ եւ տեխնիկայով համալրելու ուղղությամբ։ Պորձելով առավելագույնս քաջալերել նաև տեղական արտադյողներին 2018 թվականի նկատմամբ 2023 թվականի պաշտպանական բյուջեն ավելի կան կրկնապատկվել է եւ նաեւ այս առիթով ուզում եմ շնորհակալություն հայնել մեր այն բոլոր հարկ վճարողներին ովքեր իրենց աշխատանքով եւ օրինապահպանվածքով հնարավոր են դարձնում բարեփոխումների իրականացումը անվտանգության եւ այլ ոլորտներում բայց Բարի փողունների գործընթացը անընդմջի ընդանում նաև բանակում, որովհետև անվտանգային անկայուն միջավայրը նորանոր մարտահրավերներ է բերում, որոնք երբեմն սադրում են կոպիիฉղաններ։ Հունվարի 19-ին Գյարգունիկի մարզի Ազատ Գյուղումտեղի ունեցած ողբերգությունը, որը մեր իեվս 15 զավակների կյանք խլեց, խեղդում է մեզ։ Եվ ուզում եմ ներողություն խնդրել հրեշավոր հردեհին զոհ գնացած բոլոր զինվորների ծնողներից եւ հարազատներից։ Ներողություն եմ խնդրում բոլոր այն ծնողներից, որոնց զավակները բանակում զոհ են գնացել ոչ կանոնադրական հարաբերությունների, պետական կամ քարաբարության թույլ տված բաց թողումների եւ սխալների հետեւանքով ցակած Անթույլատրելի հարաբերությունների եւ իրավիճակների։ Միևնույն ժամանակ ծնկի եմ գալիս մեր այն զինվորների, սպաների, կամավորների ցնողների եւ հարազատների առաջ, ովքեր հայրենիքը պաշտպանելիս անցել են մարտում։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն ընտանիքերին, որտեղ կաթի ու հացի հետ ներմուծվել է դիակտությունը, որ հանուն հայրենիք պետության, հանուն քաղաքացիական պարտքի կարելի խնայել ոչինչ։ Այս ընկալման ու գիտակցան վրա են կառուցվում պետությունները եւ ի վերջո շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն զինծառայողներին շարքայիններից մինչեւ սպա եւ գեներալ, ովքեր անձնավիրաբար ծառայություն են մատուցում հայկական բանակին։ Հայոց պետականությունը յեղպայական ողջույներ եմ հղում բանակի օրը, երբեմն ձան մի քանի մետրանոց շրջապատված մարտական դիրքերում ազկացնող մեր յեղբայրներին ու քույրերին արևը ցակելու է Գարունը գալու է շնորհավոր հայկական բանակի օրը եւ ուրեմն կծե ազատությունը կծե Հայաստանի Հանրապետությունը կծեն մեր երեխաները որ ապրելու են ազատ եւ երջանիկ Հայաստանում